Մայրենի 4-րդ դասարան, դաս 9, Մկրտիչ Խերանյան, Սասունցի Դավիթ, մաս 2. Ելավ Դավիթ նուձին հեծավ, քշեց գնաց քամու նման, ու կանգ առավ թագավորի մեծ վրանի դեմ հանդիման. «Մելիք», գոռաց, «դուրս արի շուտ, կռիվ անենք, զարկենք իրար, ինչ ես ընկել վրանիդ մեջ ծանր ինչպես ճաղաց քար»։ Հենց որ Դավթի ձայնը լսեց, սարսափն առավ դև Մելիքին, ու կեղծավոր լեզվին դիմեց, որ նենգաբար խափի կրկին։ Դավիթ ասաց, «Արի նստենք, դեռ հաց ուտենք իմ վրանում, հետո կելնենք կռիվ կանենք, եթե կռվել ես կամենում»։ «Չեմ նստի ես քո սեղանին, քեզ հետ Մելիք հաց չեմ կիսի, չես կարող ինձ խափել կրկին այդ խոսքերով քո աղվեսի»։ Մելիքը, որ տեսավ զուր է, էլ չի կարող խափել Դավթին, ճարը կտրած հրամայեց դուրս քաշել իր հրեղեն ձին։ Դավիթ նեծավ ձին հրեղեն ու քաշելով թուր կայծակին, եկավ թափով, որ մի զարկով առնի մսրա դևի հոգին։ Փայլատակեց թուր կայծակին, իջավ թափով ու շեշտակի կիսեց մսրա նենգ Մելիքին։ Կանգնեց Դավիթ, ապա հպարտ դարձավ մսրա զինվորներին. «Մեկ էլ չգաք դուք մեզ վրա, ոտք չդնեք սասնահողին, բայց թե որ սիրտ անեք կրկին սուր քաշելու դուք մեզ վրա, սասնա ահեղ թուր կայծակին, ինչպես այսօր կշողշողա»։ Կելնեն ձեր դեմ առյուծասիրտ 1000 մհեր և սանասար, 1000 Դավիթ, քեռի թորոս կանեն հողին ձեզ հավասար։ Ուղագրական բառերն են՝ հոգի, խափել, համբուրել, կեղծավոր։ Իմաստախոսություններ. եթե ուժը միանա արդարության հետ, ինչը կարող է ուժեղ լինել այդ միությունից։ Խաղաղությունը և ազատությունը բարիքներից մեծագույնն են։ Գիտունիկ, ասա խնդրեմ, միթե որևէ տեղ հոգի են վաճառում և հոգին կարելի է առնել։ Սասունցի Դավիթը կարդալիս տեսա «Առնի մսրա դևի հոգին» արտահայտությունը։ Գիտես ինչուիկ, մեր լեզվում շատ արտահայտություններ կան, որոնք ուղակի իմաստով չպետք է հասկանաս։ Դրանցից ամեն մեկն իր յուրահատուկ իմաստն ունի, որը պետք է հասկանաս տվյալ հատվածից կամ գտնես բառարանում։ Կարող ես հարցնել իմացողներին, ինչպես որ հիմա արեցիր։ Հոգին առնել նշանակում է սպանել։ Բառերի գանձատուփ. գրիր փայլատակել, զարկել, առյուծասիրտ, զուր, դեմ հանդիման, անհամար բառերի հոմանիշները. Փայլատակել, փայլել, զարկել, հարվածել, առյուծասիրտ, քաջարի, զուր, իզուր, դեմ հանդիման, դեմ դիմաց, անհամար, անթիվ։ Նենգ նշանակում է խարդախ, խորամանկ, օրինակ, նենգ թշնամի, խարդախ, խորամանկ թշնամի։ Իսկ ինչ է նշանակում նենգաբար։ Նենգաբար խափել նշանակում է նենգությամբ խափել, այսինքն խորամանկություն գործադրել ինչ-որ մեկին խափելու համար։ Բացատրիր նախադասությունները. Սարսափն առավ դև Մելիքին, այսինքն դև Մելիքը սարսափեց, սարսափը պատեց նրան։ Հավանեմ քո խոսքերին, այսինքն հավանեց, հավանություն տվեց նրա խոսքերին։ Այս այդպես ճաղացքար բառերը խոսակցական են, գրիր դրանց գրական ձևերը։ Այս, այս, այդպես, այդպես, ճաղացքար, ջրաղացքար։ Հարցերի և առաջադրանքների արկղիկ. Ում դեմ էր կռվի ելել Դավիթը և ինչու։ Դավիթը ելել էր կռվի մսրա Մելիքի դեմ, որովհետև Մելիքը հարձակվել էր Սասունի վրա։ Ինչու են հերոսին Սասունցի Դավիթ անվանում, որովհետև ծնվել էր և ապրում էր Սասունում։ Դավիթը Մելիքին որ կենթանու հետ է համեմատում։ Ինչու։ Դավիթը համեմատում է աղվեսի հետ, որովհետև Մելիքը խորամանկ է։ Համեմատիր Դավիթին և Մելիքին։ Դավիթը քաջ է, անվախ, ճշմարտախոս և երբեք նենգության չի դիմում, իսկ Մելիքը քաջություն չունի, կասկածում է ինքն իր ուժի վրա, հետևաբար փորձում է Դավիթին հաղթել խորամանկությամբ, սուտ խոսքերով, կեղծավորությամբ և շողոքորթությամբ։ Կարդացածդ հատվածում գտիր անձ և իր ցույց տվող գոյականներ և գրիր համապատասխան սյունակում։
Անց ցույց տվող գոյականները պետք է բաժանենք հատուկ եւ հասարակ գոյականների, իր ցույց տվող գոյականները դարձյալ հատուկ եւ հասարակ գոյականների։ Դավիթը. Անց ցույց տվող գոյականը գրում ենք հատուկ գոյականների բաժնում։ Ձի. Իր ցույց տվող գոյականը գրում ենք հասարակ գոյականների շարքում։ Քամի. Իր ցույց տվող գոյականը գրում ենք հասարակ գոյականների բաժնում։ Թակավոր. Անց ցույց տվող գոյականը գրում ենք հասարակ գոյականների շարքում։ Վրան. Իր ցույց տվող գոյական է հասարակ գոյական։ Մելիք. Անց ցույց տվող գոյական է հատուկ գոյական։ Կռիվ. Իր ցույց տվող գոյական է գրում ենք հասարակ գոյականների շարքում։ Վրան. Ջաղացքար. Իր ցույց տվող գոյական է հասարակ գոյական։ Լեզու. Իր ցույց տվող գոյական է հասարակ։ Հաց. Իր ցույց տվող գոյական է դարձյալ հասարակ գոյական։ Սեղան. Իր ցույց տվող գոյական է հասարակ գոյական։ Աղվես. Իր ցույց տվող գոյական է հասարակ գոյական։ Թուրք կայծակին. Իր ցույց տվող գոյական է, բայց հատուկ գոյական, այսինքն այդ իրի անունն է։ Պատմությունների եւ զրույցների զամբյուղ։ Նկարագրիր, թե ինչպես ես պատկերացնում Սասունցի Դավթին։ Դա ինքնուրույն կնկարագրեք։ Գտիր Սասունցի Դավթի նկարազարդումներից եւ ներկայացրու դասարանի ուշադրությանը։ Նկարի մասին կարծիքդ շարադրիր գրավոր։ Սա նույնպես ինքնուրույն աշխատանք է։ Փորձիր ինքնուրույն բացատրել, թե կապույտ գրվածներն ինչ են նշանակում։ Բայց թե որ սիրտ անեք կրկին սուր քաշելու դուք մեզ վրա, Սասնա ահեղ թուրքայծակին ինչպես այսօր կշողշողա։ Կելնեն ձեր դեմ արյուծասիրտ 1000 մհեր եւ սանասար, 1000 Դավիթ, քերիթորոս կանեն հողին ձեզ հավասար։ Սիրտ անեք, այսինքն հանդգնեք, համարձակություն գտնեք այլ քայլը անելու։ Կանեն հողին ձեզ հավասար նշանակում է ձեզ կոչնչացնեն եւ կհավասարվեք հողին։ Դաթարի պահ, կծիկի թելին հետևելով կարդա իմաստախոսությունները։ Դժբախտ է այն ազգը, որ չունի հերոսներ։ Ժողովրդի ոգու ուժն է հաղթանակը կերտում։ Մատենադարան։ Մատենադարան բառը կազմված է մատյան եւ դարան բաղադրիչներից։ Մատյան հնում նշանակել է գիրք, իսկ դարան նշանակում է պահոց, պահարան։ Այսինքն մատենադարանը գրապահոց է։ Հին ժամանակներում հայերը, ինչպես եւ այլ ժողովուրդները, գրքերը գրում էին ձեռքով։ Այդ պատճառով էլ դրանք կոչվում են ձեռագիր մատյաններ։ Դրանցից շատերը մագաղաթից են։ Մագաղաթը հատուկ եղանակով պատրաստում էին հորթի, գարան կամ ուլի կաշվից։ Մարդիկ կային, որոնք տարբեր հեղինակների գրվածքներն արտագրում էին մագաղաթի թերթերի վրա։ Նրանց գրիչներ էին անվանում։ Իսկ մատյանները պատկերազարդող նկարիչներին ծաղկող էին անվանում։ Հետո ուրիշ վարպետներ մագաղաթները միացնում էին, կազմում ու գիրք դարձնում։ Հայերեն հազարավոր ձեռագիր մատյաններ այժմ պահվում են Երևանի Մաշտոցի անվան մատենադարանում։ Այդ պատճառով էլ այն հաճախ կոչում են ձեռագրատուն։ Ձեռագրերից շուրջ 14000-ը հայերեն են, 2800-ը օտար լեզուներով։ Սրանց մեջ կան արաբերեն, պարսկերեն, թուրքերեն, հունարեն եւ այլ լեզուներով մատյաններ։ Դրանք վերաբերում են գիտության եւ մշակույթի տարբեր բնագավառների. պատմություն, գրականություն, քերականություն, մաթեմատիկա, աշխարհագրություն, բժշկություն, իրավունք, փիլիսոփայություն, տիեզերագիտություն եւ այլն։ Մատենադարանում պահվող ձեռագրերից յուրաքանչյուրը մարդկանց պես իր կենսագրությունն ունի։ Պատմում են, որ գերի ընկած ձեռագրերի համար հայերը երբեմն գյուղ-գյուղ, տնետուն ընկած փող են հավաքել, վճարել ու ձեռագիր նոտարապերից տուն բերել։ Հայ մարդիկ երբեմն իրենց կյանքի գնով են փրկել ձեռագրերը, բազում վտանգների միջով են անցել ձեռագրերը, մարդկանց նման գերի տարվել եւ հրից ու սրից փրկվելով եկել մեզ են հասել։ Դրանք հայ ժողովրդի տառապանքների ու հաղթանակների, նրա ազգասեր ու ստեղծագործ ոգու վկաներն են։ Ուղագրական բառերն են՝
Մատյան, մատենադարան, ժողովուրդ, գրվածք, աշխարհագրություն, մաթեմատիկա, հաղթանակ. Հանելուկ. Հրաշք դաշտ է, ցանված դաշտ է. Երեք այսօր դարեր առաջ, բայց ամեն օր մեզ է տալիս բարիքները իր անբարած. Խոսքը գրքի մասին է. Իմաստախոսություն. Այն տունը, որտեղ գրքեր չկան, նման է հոգուց զրկված մարմնի. Սիրելի ինչուհի, դու երևի նկատեցիր, որ մեզ ծանոթ Մատյան բառն այստեղ գործածվել է ուրիշ իմաստով. Այո, հնում Մատյան նշանակում էր գիրք. Ավելի ուշ այդ բառով սկսեցին անվանել մաքուր թերթեր ունեցող այն գիրքը, որի մեջ զանազան բաներ են գրում. Այստեղից էլ բոլորիս քաջ ծանոթ դպրոցական Մատյանը կամ դասամատյանը։ Բառերի գանձատուփ. Ինչ է նշանակում կյանքի գնով բառակապակցությունը։ Նշանակում է, որ իրենց կյանքը կորցրել են, բայց տվյալ իրը փրկել են։ Փող են հավաքել, վճարել ու ձեռագիր նոտար ափերից տուն բերել նախադասության մեջ, ինչ իմաստով է գործածվել տուն բառը։ Տունը գործածվել է հայրենիք, Հայաստան, այն վայրը իմաստով, որտեղ ապրում են։ Տեքստերից դուրս գրիր գիտություն անվանող բառերը, նրանց մեծ մասն ինչ ընդհանուր բաղադրիչ ունի։ Տեքստի մեջ գիտություններն են պատմություն, գրականություն, քերականություն, մաթեմատիկա, աշխարհագրություն, բժշկություն, իրավունք, փիլիսոփայություն, տիեզերագիտություն։ Ընդհանուր բաղադրիչը բոլորի մոտ 80 ածանցն է։ Հորդ, գար, ուլ, որն է սրանց ընդհանուր իմաստը։ Ընդհանուր իմաստը կենթանիներ։ Թղթե բառին տեքստի որ բառն է կազմությամբ նման։ Նույն ածանցով բառեր ասա։ Թերթեր. Ածանցը էրն է, հոգնակի ածանց, ցանկացած բառ կարող ենք ասել, գրքեր, տետրեր։ Տեքստի նախավերջին հատվածում գտիր այն բառերը, որոնք կազմվել են արմատի կրկնությամբ, նման 1-2 բառ էլ ինքը տասա։ Տն է տուն, գյուղ է գյուղ, մենք կարող ենք կազմել բերն է բերան, լեփ լեցուն, ափ է ափ, դռն է դուռ բառերը։ Հարցերի և առաջադրանքների արգղիկ. Հնում մարդիկ ինչի վրա էին գրում։ Ինչից էին պատրաստում մագաղաթը։ Մարդիկ առաջ ինչպես էին անվանում գրքերը։ Մատենադարանն ինչու են անվանում նաև ձեռագրատուն։ Ինչպիսի կենսագրություն ունեն մատենադարանում պահվող ձեռագրերը։ Պատմիր այդ մասին։ Տեքստում ինչ հատուկ գոյականներ կան։ Այս հարցերին կարող եք պատասխանել ինքնուրույն, մեկ անգամ ևս կարդալով դասը։ Շարունակիր ըստ նմուշի. Մարդիկ, մարդկանց, տղամարդիկ, տղամարդկանց, կին, կանայք, կանանց, կին, կնոջ, ոգի, ոգու, որդի, որդու, այգի, այգու։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Մատենադարանի մասին տեղեկություններ հավաքիր և մի փոքրիկ զեկույցում պատրաստիր։ Պատմիր քո դպրոցի գրադարանի մասին, ինչ գրքեր ես սիրում կարդալ։ Սիրելի գիտունիկ, մատենադարանի մասին փոքրիկ զեկույցում պիտի պատրաստեմ։ Ուզում եմ այն հետաքրքրական դարձնել։ Ինձ կարող ես օգնել։ Նախապես հայտնում եմ շնորհակալությունս։ Սիրելի բարեկամ, քեզ եմ ուղարկում Երևանի մատենադարանի ամենաամենաներից մի քանի տեղեկություն։ Մատենադարանում պահվող ամենահին ձեռագիր Մատյանը, Վեհամոր ավետարանը գրվել է 7-րդ դարում։ Մատենադարանի ամենամեծ ձեռագիր Մատյանը կշռում է 27.5 կիլոգրամ և ունի շուրջ 600 թերթ, որոնցից յուրաքանչյուրը պատրաստված է 1 հորթի կաշվից։ Ամենափոքր ձեռագիրը լուցկու տուփի չափ է, կշռում է ընդամենը 19 գրամ։ Նրա թերթերը պատրաստված են նորածին 1 ուլի կաշվից։ Ամենաշատ ձեռագիր մատենադարանին նվիրել է Հարություն Հազարյանը, Նյու Յորքից, շուրջ 400 մատյան։ Շշմեցուցիչ է, չէ՞։ Ինչուիկ ջան, վստահ եմ, որ մնացածը դու ինքդ հաջողությամբ կանես։ Դաթարի պահ։ Մատենադարանի մուտքի առջև կանգնեցված են հայ նշանավոր գործիչների արձաններ։
ըստ գույների կարդա նրանց անունները եւ որոշիչ թե ովքեր են. Մխիթար Գոշ, Առակագիր, Թորոս Ռոսլին, Մանրանկարիչ, Գրիգոր Տաթևացի, Փիլիսոփա, Ֆրիկ, Բանաստեղծ, Մովսես Խորենացի, Պատմիչ, Անանյա Շիրակացի, Մաթեմատիկոս.